Շարքի եւս մեկ զույգ՝ Արտակ Կարապետյան Հայաստան, Լեոնիդ Սերգենի Ուկրաինա։ Լեոնիդ Սերգենին 26 տարեկան անցկացրել է 35 մենամարտ, որից 30-ը ավարտել է հաղթանակով։ Նրա մրցակիցը Արտակ Կարապետյանը 21 տարեկան է, անցկացրել է 28 մենամարտ, տոնել 26 հաղթանակ, որից 5-ը նոկաուտով։ Եվ այսպես Արտակ Կարապետյան Լեոնիդ Սերգենին մարտավարում է մեր փորձառու մրցավարներից մեկը Արտակ Պետրոսյանը։ Ես ասեմ, որ Արտակ Կարապետյանը բավական լուրջ է նախապատրաստվել այս մենամարտին և կարծում եմ, որ ֆուլ կոնտակտ կարատեի 10-րդ վարչությունը ներկայացնող այս մարզիկը, որ միևնույն ժամանակ նաև մարզիչ է, այսօր շատ երկրպագուներ ունի մարզասրահում, եւ նրա սաները, եւ նրա հարազատներն ու բարեկամները, եւ կարծում եմ բոլորն են եկել են այստեղ դիտելու նրա գեղեցիկ մենամարտը, իսկ մենք չենք կասկածում, որ Արտակ Կարապետյանը իրոք պետք է անցկացնի շատ գեղեցիկ մենամարտ։ Ինձ կարծիքով այս մենամարտը պետք է լինի ամենագեղեցիկ մենամարտը մրցումների, որովհետեւ երկու մարզիկներն էլ ունեն շատ բարձր որակավորում, թե շարժումներով, թե մտածողությունով հետևենք մենամարտին, այ տեսեք ինչ գեղեցիկ աշխատում են ոտքի հարվածներով։ Հետևենք մենամարտին ու շատ իրնայինք։ Ուկրաինացի մարզիկը, որ ծնունդով Բելարուսիայից է, նա 1971 թվականի ծնված է։ Խորհրդային միության փլուզումից հետո ԱՊՀ երկրների չեմպիոն է դարձել 1992 թվականին։ 93 թվականին նա արժանացել է երկրորդ մրցանակի, իսկ Բելարուսիայի միջազգային մրցաշարում նա գրավել է 3-րդ տեղը։ Մի խոսքով, բազմաթիվ մրցանակների ասպետ է նա, միջազգային մրցաշարերի մասնակից, փորձառու, այնպես որ Արտակ Կարապետյանին լուրջ մրցակից է բաժին ընկել։ Միևնույն ժամանակ նշեմ, ահա տեսակ ինչ ուժեղ ու դիպուկ հարված կատարեց Արտակ Պետրոսյանը, չնայած ասեմ, որ ոչ նոկդաուն չի գրանցվել, դիմավորող հարված էր, աջ ձեռքով կոչվում է Գյակո Ցուկի կարատեում։ Ուկրաինացի մարզիկը գիտե նաև, որ իր մրցակիցը նույնպես բավական փորձառու է։ Արտակ Կարապետյանը Միացյալ Նահանգներում մասնակցել է աշխարհի առաջնությանը, դարձել է չեմպիոն, այնպես որ լուրջ մրցակիցներ են միմյանց բաժին ընկել։ Առաջին ռաունդը ավարտվել է։ Հավանաբար դեռ 1-2 ռաունդ նրանք հետախուզական աշխատանքներ կկատարեն միմյանց ավելի լավ ճանաչելու։ Իհարկե, Աշոտ Բաղդասարյանի և Հայկ Իսրայելյանի խորհուրդները նա պետք է անպայման ընդունի, որտև, ահա տեսնում եք, դեռ ասելիք կա, որտև կողքից երկրորդ աչքը ավելի լավ է դիտում մենամարտը։ Գոր, ես կուզենայի այս մենամարտը մեկնաբանենք ոչ թե ներկայացնելով մարզիկների անցած ուղին, կամ ասենք որ մրցումների մասին որևէ խոսք, անմիջապես հենց այս մարտի մասին երկու խոսք, անմիջապես մարտը մեկնաբանվեր։ Հետևենք մարտին, փորձենք մեկնաբանել այստեղ ընդհատում է մրցավարը, այս ժամանակ հաջորդ մարզիկը հնարություն են ձեռնում հանգստանա։ Նայեք, զննում են իրար։ Այս մարզիկները, նայեք ինչ ուզես փորձեր, գեղեցիկ վարժություն ուզես փորձի ուկրաինացի մարզիկը, և դիտեց սխալ Արտակ Կարապետյան և անցավ մակագրոհի։ Իսկ դուք նկատեցիք, որ այո, մրցավարը տեսեք, ըստ նկատողություն տվեց, որ շուռ եկավ մեջքով, նայեք ինչ գեղեցիկ։ Ես նկատողությունը նկատի չունեի, երբ որ մրցավարն ասեց «Յամ է Արտակ Կարապետյանը», այնուամենայնիվ հարվածեց մրցակցին, բայց միևնույն ժամանակ նաև ներողություն խնդրեց։ Դա հենց հոգեբանությունն է կարատեի, որ մարզիկները ինչքան էլ ուզում են մենամարտին իրար հետ, նրանք պետք է հարգեն միմյանց։ Ես միևնույն ժամանակ կասեմ նաև, որ դա մարզիկի վարպետությունն է, նրա պրոֆեսիոնալիզմը, չէ՞ որ
հարգելով մրցակցի, թարգում ես նաև քեզ։ Այո, անպայման։ Այդ սկզբունքը կա կարատեում։ Շատ արագ են երկու մարզիկներն էլ գործում։ Շատ գեղեցիկ մենամարտը ընթանում։ Ձերքերի հարվածներ, ոտքերի աշխատանք։ Եթե ուշադիր նայեք, համարյա հավասար գնում է ձերքերի և ոտքերի աշխատանք, ասենք չեն աշխատում մենակ ձերքերով կամ մենակ ոտքերով, խառն են աշխատում։ Պարզապես մարզասերներ տեսք է տալի մենամարտին։ Նորից շատ դիպուկ հարված կատարեց, աջ ձախ, ոտքի հարվածներ։ Ժամանակը չէ հերիքեց, որ գցման հնար կատարի։ Երեք վարկյան, այո, նա իրավունք բռնել մարզիկին, և եթե գցում չկատարի, ապա մրցավարը դադարեցնում է։ Նկատողությունը ստանում հայ մարզիկը գոտկատեղից ներքև, գեղեցիկ էր հարված կատարելու համար, վերջացավ ռաունդը։ Սա երկրորդ ռաունդն ավարտվեց։ Նորմալ ընթանում է երկու ռաունդ դեռ։ Կարծում եմ միավորների այդպիսի առավելություն չունեն ոչ մի մարզիկ, այնպես որ մարտը հավասար է ընթանում, երրորդ ռաունդն է։ Գոհ, դու Արտակ Կարապետյանին գիտես, փորձես նա ստացվեց, մեկ միավոր ստացավ Արտակ Կարապետյանը։ Դու Արտակին գիտես բավական ժամանակ, դեռ փոքրուց նա զբաղվել է կարատեով, այսինքն երբ եկել է քո դպրոց, ինչ էր կարծում, դու տեսնում էր նրա մեջ այդ հեռանկարը, որ նա կդառնա պրոֆեսիոնալ իսկական մարզիկ։ Այո, կարելի ասել, նրա մեջ երևում էր 94 թվականից այս, որ նա հեռանկարային սպորտմենը, մարզիկ է, և 95 թվականին Ամերիկայի Միացյալ Նահանգներում փայլուն հանդես գալով նվաճեց աշխարհի չեմպիոնության տիտղոսը, և այդ 95 թվականից բացվեց նրա ճանապարհը մեծ սպորտի մեջ։ Հուսանք, որ նա դեռ շատ երիտասարդ է։ Այո, նա դեռ շատ անելիքներ ունի և պետք է… Ընդամենը 21 տարեկան և մեծ աշխատանք ունի դեռ անելու։ Նայք ինչ խելացի և ինչ գեղեցիկ շարժումներով է աշխատում։ Փողոցում եկեք, նայք Ուռամավաշի հնարքով ես դիմացինն էլ շատ գեղեցիկ է աշխատում։ Ես պետք է ասեմ, որ բավական դիմացկուն մարզիկ է Լյոնիդ Սերգեյնը։ Նա դեմքին, կրծքավանդակին շատ ուժեղ հարվածներ ընդունես, տեսա։ Նայք ինչ դիմավորող հարվածներ են։ Բայց դե պատրաստված են, դրա համար պատրաստված մարզիկներ են երկրորդում, դրա համար դիմանում են։ Եթե ասենք պատրաստված չլինեն, նրանք այդ հարվածներից հետո ի վիճակի չեն լինի մարտը շարունակելու։ Ես շարունակեմ միտքս, Արտակ Կարապետյանին, երբ որ ես հանդիպում եմ դահլիճում պարապմունքի ժամանակ, բավական համեստ, լուրջ անձնավորության տպավորություն է թողնում, և չես կարծում, որ այս մարզիկը տատամիում կարող է այսպիսի գեղեցիկ մենամարտ անցկացնել։ Գիտեք ոնց, մարդու… Շատ ագրեսիվ է նա, մարզական չարություն ունի իր մեջ։ Չէ, մարդու էությունը հենց իր համեստության մեջ է, առաջինից, երկրորդ, ես որ դուրս ես գալի, նայնայիք ինչ գեղեցիկ հաջորդականությունն է աշխատում ձերքերի ոտքերի։ Կարծում եմ մարզասերները մեծ բավականություն են ստանում այս մարտից։ Շատ արագ է անցնում մենամարտը։ Երբ որ լարված ես լինում մենամարտի ժամանակ, և մենամարտը գնում է արագ և լարված, շատ արագ է։ Եվ նույն ժամանակ նաև մրցավարը շատ քիչ է միջամտում, այդ իսկ պատճառով ժամանակը չի կան… Դե գիտեք ոնց, մրցավարը ընդհանրապես քիչ է միջամտում բարձր որակավորում ունեցող մարզիկների։ Ինչքան մարզիկների որակավորումը ցածր է լինում, այնքան մրցավարի համարը լա դժվար լինում այդ խաղը դատել, և միշտ կանգնացվում են, որովհետև սխալում են թույլ տալի։ Այն նաև համարյա 3 ռաունդ աշխատեցին, բայց այդքան չընդհատվեց մենամարտը։ Ռաունդի մաքուր ժամանակն է 2 րոպե։ Այո։ Շատ վտանգավոր հարվածներ են այս ոտքերի հարվածները, եթե որ մարզիկների մոտ մեծ վնասվածներ առաջացնում, երբ որ դիպչում է կոտրված։ Եվ որ կոտրված, ուղղակի մարզիկը չի կարողանում շարունակել մենամարտը, երբ որ ճիշտ կպավ հարվածը ոտքերին։ Այստեղ մրցավարը օգնում է, որ… Ես կուզենայի 1-2 խոսք ասել Արտակ Պետրոսյանի մասին։
Մարտակ Պետրոսյանը Ֆեդերացիայի հմուտ մրցավարներից է, հին, ունի միջազգային կարգ արդեն ստացել է, այս մրցումները իրավունք է ստացել դատի աշխարհի առաջություն և ունի մեծ հեռանկար մրցավարական աշխատանքներում և երևի ապագան ցույց կտա նրա աշխատանքի մեջ։ Ձախով շատ դիպուկ հարված կատարեց Արտակը։ Ինձ դուր է գալիս նրա աշխատանքը, անկեղծ ասեմ, ու վստահ եմ, որ բոլորին է դուր գալի Արտակ կարա, այդ նայեք ինչ գեղեցիկ ուշի ռոգերի պտույտով կոչվում է Բարատեյում այս վարությունը, և դիմացինն էլ ճիշտ անցում կատարեց, եթե անցում չկատարեր, ամպեման մեծ վնասվածք կստանար։ Իմիջալույց այսպիսի մենամարտերի ժամանակ մարզիկները պետք է աշխատեն նաև հանդիսականի համար։ Չէ՞ որ նայեք, այ տեսեք ոնց կարող է անտարբեր լինես այսպիսի երեք միավոր և անգամ զարն է ոգևորվում նման գծումների, նման վարձությունների կատարման ժամանակ։ Երբ որ դու աշխատում ես հանդիսականի համար, իհարկե նաև դառնում ես մարզասերի համակրանքին, ես արժանանում դու, և անկախ ամեն ինչից, ով ես դու, ինչպես ես անցկացնում քո մենամարտը, համոզված եմ, որ հաջորդ մենամարտի ժամանակ, հաջորդ առաջնության ժամանակ մարզասերը արդեն սիրով կգա և անպայման կցանկանա դիտել Արտակ Կարապետյանի մենամարտը։ Ես ասեմ, որ Ֆուլ Կոնտակտ Կարատեում և համոզված եմ դալիջ եկած մարզիկների, մարզասերների, այնայք ինչ գեղեցիկ բարդ հարվածները փորձում կատարել Արտակ Կարապետյանը, այ թե դա կկպներ, համոզված եմ, որ մարզասերները, երբ որ գալիս են մարզադալիջ, ունենում են ինչ հարվածները հասկանալի աշխատանք։ Ես միգուցե ասեմ, ուկրաինացի մարզիկը նորից կարելի է գովեստի խոսքեր ասել ուկրաինացի մարզիկի համար, որովհետև նման դիմադրություն և համարյա գրեթե հավասար պայքար էր ընթանում, և մենամարտի կեսը արդեն անցել է, 5-րդ ռաունդն է, տեսնենք ինչպես կընթանա հաջորդ 5 ռաունդը։ Արտակ Կարապետյանը շատ դիպուկ հարվածներ է կատարում, աջը ձախ ձեռքով, տեսակ հիսում է, հիսում է նակդաուն, ճիշտ նկատես, տեսեք փորձարու մրցավարը ինչ դիրքից է մի նա իր փորձանությունը ցույց է տալի։ Հավանաբար նաև նկատեցի ես։ Չէ, բայց իրա դիրքից կանգնած անհնար էր նայել, այ չկարողացավ օգտագործել։ Այսինքն Արտակը նաև շատ վստահ է գործում, ոտքերը շատ ուժեղ են և կարողանում է իրեն պահել։ Հետաքրքիր է այս պահին ինչ տակտիկա պետք է մշակի մրցակից Արտակի, չէ՞ որ նա վստահ է իր ուժերի վրա, գիտի, որ նա ուժեղ փորձառու մարզիկ է, բայց մրցակից ավելի շատ միավորները վաստակել, նա պետք է ձգտի նոկաուտով անպայման հաղթանակ տանի, միավորներով նա արդեն պարտվում է։ Գիտեք ոնց, այնայք այստեղ գեղեցիկ անցում կատարեց Արտակը, երեք միավոր, Արտակ Կարապետյանը բարդ հակարակորդ է դիմացին համար, որովհետև աշխատում է ամեն դիրքից և ամեն թե ձերքով, թե ոտքով, թե աջ, թե ձախ, և դիմացինը պետք է շատ խելքով այսպես զգործի, որ փորձի նրան խափի, և տեսեք, օրինակ այս վարժությունը իմ կարծիքով իմաստ չուներ այս դիրքում, և հակագրոյի չանցավ Արտակ Կարապետյանը, որովհետև դիմացինը գետնին էր արդեն ընկել, դա հարգանքի նշան է մարզիկին, նայք գեղեցիկ հաջորդականությունները աշխատում է երևի հոդիս նոկդաուն, ոչ նոկդաուն չի էր, ուղղակի ընդհատել է մրցավարը, հավանաբար այս արվածը դուք եկավ նաև մրցավարին։ Գոր, այստեղ մարզիկները ինչ համազգեստով, ինչ գույնի համազգեստով ուզեն, նրան կարող են մենամարտել։ Ուրեմն Ֆուլ Կոնտակտ Կարատեի զգեստը դա սպիտակ կիմոնո, սև շալվարի հետ, բայց հնարավորություն է տրվում այն մարզիկներին, ովքեր այ գծման մեղ գեղեցիկ էր, երկու միավոր կստանա, ով ինչ համազգեստով իր դպրոցը պարապում են, այդ համազգեստով կարող է մասնակցել հարցումներին։
անպայման կիմանո պետք է լինի եւ կիմանոյի ձեռքերն ու շալվարի երկարությունը պետք է չգերազանցի 1 բրոնզ 2 բրոնզ կրունգից վերև պետք է շալվարը լինի եւ 1 բրոնզ դաստակից կիմանոյի թևերը պետք է լինի դրանից ավելի կարճ իրավունք չունի այստեղ տեսակ իամեից հետո արտակը հարված հասեց եւ ներողություն խնդրեց այստեղ այս մարզիկների հարգանքի այս պահը երևում եւ շատ բարձր է գնահատվում սա մասնագետների կողմից դե ոչ միայն մասնագետների նաեւ ոչ մասնագետներն են նաեւ կարողանում գնահատել մարզիկի այդ մեծահոգությունը կան մարզիկներ իհարկե որոնք արհամարում են այդ պահը չեն ցանկանում ընդհանրապես սպորտում այդպես է երբ որ ցանկացած մրցումների ժամանակ ասենք մարզիկները իրար բախվում են, ընկերում են եւ մեկը մեկին օգնում է իհարկե հանդիսականը ծափարում է դրա համար։ Իսկ երբ որ թողնում գնում ես մեր ուժը, ի՞նչ գեղեցիկ, գեղեցիկ գծում կատարեց 3 միավոր պետք է ստանա արտակը, ճիշտ է։ Արտակ Պետրոսյանը ճիշտ գնահատեց։ Ահա հայ մարզիկը փորձեց կանխել մրցակցի հարվածը բռնես նրա ոտքից, բայց անմիջապես կողնորոշվեց Լեոնիդ Սերգեյանը եւ կարողացավ դուրս պրծնել այդ վտանգավոր դրությունից։ Մարտը շարունակվում է։ Այստեղ նկատեցիք ուկրաինացի մարզիկին նկատողություն տվեցին, որ հարվածել էր արտակի պարանոցային շրջանում, ուրեմն ես ասելստեմ, որ չի կարելի հարվածել այս ձևում կոկորտին, ողնաշարին, պարանոցին, աչքերին եւ ներքին օրգաններին եւ ծնգերին։ Ինչ լավ է աշխատում ոդքը։ Ինչ հրաշալի ու գեղեցիկ մտածելի կատարում։ Այստեղ մեկ միավոր պետք է ստանա ուկրաինացի մարզիկը, որ արդեն մարզակից է վայր ընկավ։ Այո, դա իր մեխն է, պետք է վայր չընկնի։ Փորձիր կատարել գեղեցիկ շարժում, բայց քեզ պահել տատամին։ Այո, այո։ Բավական լարված եւ հետաքրքիր է անցնում մենամարտը։ Շատ գեղեցիկ մենամարտը կարելի է անվանել սա կլասիկ ֆուլ կոնտակտ կարատե։ Հավանաբար նաև սա ուսուցողական դաս է նաև այն սկսնակների համար, ովքեր առաջին քայլերն են կատարում տատամ ֆուլ կոնտակտում եւ այսպիսի մենամարտերը դիտելուց հետո չեմ կարծում, որ նրանց մոտ գոնե 1% հիասթափություն կլինի։ Չէ, հիասթափության մասին խոսնել չի կարող, նրանք ընդհանուր առակ ավելի են ոգևորվում։ Ես մի բան եմ հասկանում, որ կողքից նայողը համոզված եմ, որ ցանկացած ծնող այն կարծիքին է, որ դիտելով այս մենամարտը կերազի, որ իր որդին, սա իհարկե տղա երեխային է վերաբերում, որ իր որդին անպայման զբաղվի այս մարզաձևով եւ լինի թեկուզ արտակին նման ուժեղ։ Գիտեք ոնց, այստեղ վերջացավ ռաունդը։ Այն տպավությունը չունի, ասենք, այս ձևը իր մեջ պարունակում է բարձր փիլիսոփայություն, մեծ հոգեբանություն, եւ մենակ այստեղ կրվելը չի, որ մարզիկները դուրս են գալի, ասենք, կատարում են հարվածներ, միմյանց ցավացնում են այս ձևի հիմքում, այտեսեք, այս անկամարտություն արեց այս անգամ։ Միավոր արտակին կգրանցվի։ Գրեթե նույն վարժությունը կատարեցին երկու մարզիկները քիչ առաջ եւ մրցակիցներին տրվեց մեկական միավոր։ Անկեղծ ասած, ես հաշիվը կորցրել եմ, չգիտեմ որ ռաունդն է, 6-7 բավական լարված է ընթանում։ Մարտը դուքի գերեցիկ հերթականություն հարվածների կատարեց Արտակ Կարապետյանը։ Երկու մարզիկներն էլ գովեստի խոսքերի են արժանի, որովհետև երկուսն էլ շատ գեղեցիկ մենամարտ են ցույց տալու։ Այս մենամարտից հետո մարզասերները հնարավորություն կունենան դիտելու արդեն Հայաստան գծում, այ հավաշալի գեղեցիկ գծում էր երկու միավորսարտակ։ Եվ եմ շամարտի գեղեցիկ հնարք է, եւ կարատեի գեղեցիկ հնարք, մի խոսքով այն ինչ որ գեղեցիկ է երկը։ Այն ինչ գեղեցիկ է այդ ձևում կա։ Այս մենամարտից հետո շարունակեմ միտքս, մարզասերները հնարություն կունենան արդեն դիտելու Հայաստան Միացյալ Նահանգներ մրցամարտին։ Հայաստանը կներկայացնի 5 մարզիկ,
նույնքան նաև Ամերիկան, այնպես որ այս, բայց նրանք ոչ թե կանցկացնեն 6-ական ռաունդ, պետք է հասկացնեն մարզիկները, այդ մասին մենք խոսենք փոքրինչ ավելի ուշ։ Գոր, պարզապես հիշեցման կարգով ասեմ, որ սա աշխարհի չեմպիոնի կոչման համար վերջին մրցամարտն է։ Այո, հետևենք, հրավացեց արտակը, մարտը դադարեցնում է մրցավարը, հավանաբար վնասվածք է ստացել։ Այո, այո, առնվազն ակտից նորից բուժօգնություն, մի կապավոր դրական գործակալությունը, կարող եմ ասել, հրաշալի աշխատանք կատարեց այդ օրը։ Այո, շնորհակալություն կարելի է հայտնել մեր ժիշտներին և մի կապավորներին, նրանք շատ հստակ կարողացան։ Լավ, շատ գրացի կարված։ Նույնը կատարում է ուկրաինացի մարզիկը, ես ասացի, չէ՞, այս մրցումը կարելի է համարել վերջացավ ռաունդ, այս մրցումների կամ ֆուլ կոնտակ կարատեի կլասիկ բորեցումի, այլ ճիշտ կլասիկ մրցում, որ կարելի է միշտ ցույց տալ ուսուցողական կարող է լինել երեխաների համար։ Արդեն դալիճում ոգևորություն կա մարզասերների շրջանում, նաև ուշերտ ռաունդ է, նրանք չի երևում, որ ասենք հոգնել են մարզիկները, նույն ռիթմով աշխատում են, նույն ձևի գեղեցիկ շարժումներով։ Գոր, երբ կարող է մրցակիցը ռևանշ տալ իր մրցակցին։ Առավազան 5-6 ամիս հետո։ Այսինքն եկող տարի նրանք, այսինքն նրան պետք է 1 ամիս հանգստանալու մարզիկի մրցումից հետո, դրանից հետո արդեն ունի 4-5 ամիս նոր վերապատրաստելու, այնտեղ բաժանվում են ըստ գրաֆիկային, ասենք, գծման հնարք, թե երբ պետք է ֆիզիկական վարժությունները զարգացնի, երբ պետք է արագություն, մինչև 6 ամսվա մեջ տեղավորվում են։ Այսինքն մարզիկը կարող է պրոֆեսիոնալ մասնակցի 2 մրցում տարվա մեջ։ Ես նկատեցի, որ դալիճում բավականին շատ են բարձրաստիճան այրերը, ինչու ես նշեցի, որտեղ քիչ առաջ նկատեցի, որ նստած է նաև Ուկրաինայի լիազոր ներկայացուցիչը, դեսպանը Հայաստանի Ալեքսանդր Բոշկոն, նա նույնպես արևելյան մարտարվեստների սիրահար է, ֆուլ կոնտակտը նա համարեց իր համար ամենագեղեցիկ և սիրված մարզաձևերից մեկը, այնպես որ պատահական չէ նրա ներկայությունը դալիճում։ Վերջին տարիներում ֆուլ կոնտակտ կարատեն մեծ արձագանք գտավ աշխարհում և մեծ տարածում ունեցավ, նաև ինչ գեղեցիկ չկարողացավ վերջացնել։ Բայց մինչ այդ մրցավարը դադարեցրել էր մարտը, ֆիզիկապես լավ է պատրաստվել Լեոնիդ Սերգեյնը, ես կասեի, ճիշտ է, արտակի մասին խոսք չկա, նա բավական պատրաստված է այս մենամարտին, բայց մրցակիցը իրոք գովեստի արժանի։ Այսքան հարվածներ ընդունելուց հետո կարողանալ նույն տեմպով շարունակել մարտը, շատ քիչ մարզիկներ է դա հաջողվում։ Իրոք դանդաղ են աշխատում մարզիկները, մնաց ընդամենը 2 ռաունդ և մենք իմանանք աշխարհի երկրորդ չեմպիոնի անունը։ Ես պետք է նշեմ, որ ֆուլ կոնտակ կարատեն, որ այսքան կար ժամանակահատվածում մեծ տարածում գտավ հանրապետությունում, դա մեծ աշխատանքի արդյունք էր։ Ֆեդերացիան, ես չեմ ուզում այս պահին հաճոյանալ Գոր Վարդանյանին, բայց իրականում դա այդպես է, ֆեդերացիան շատ կար ժամանակահատվածում կարողացավ մեծ աշխատանք կատարել, ինչ դիպուկ հարված տեսակ և նորից լոկդաուն։ Դիմացից աջ ձեռքով ուղի խարված կատարեց և այն հասավ նպատակին։ Այո, մարտը կարելի է շարունակել, Լեոնիդ Սերգեյնը պատրաստ է զարմանալի այս մարզիկի համառությանը և դիմասկանության, տեսնում եք, ընդունելով այսքան հարվածներ, փորձում է նույնիսկ հնարք կատարել, փորձում է անպայման ինչ-որ ձևի միավորներ վաստակել և այս նորից շատ ուժեղ հարված, բարձր ֆիզիկական տվյալներ ունի։
ես շարնակեմ միտքս Ֆուկունտա կարատեի մասին էր խոսքը, քանի որ այն այսօր մարտը դադարեցվեց, վնասվածք է ստացել Լեոնիդ Սերգեյինը. Ֆուկունտա կարատեն այսօր Հայաստանի իրոք ճանաչված մարտավոջերից մեկն է, այսօր մոտ 4000-ից ավելի երեխա գալիս են դալիջ, կտրվում են փողոցից, ունեն զբաղմունք, եւ որ ամենակարևորն է, ես հարգում եմ այս մարտաձևը, արևելյան մարտարվեստը հարգում եւ գնահատում եմ, որտեղ այստեղ կա եւ ուժ, եւ փիլիսոփայություն, եւ արվեստ, իսկ դա այսօր մեր մատաղ սերնդի համար շատ կարևոր է։ Չէ՞ որ մենք ունենք մարտունակ բանակ, մենք պետք է կարողանանք բանակի համար պատրաստել իսկական կադրեր, իսկ Ֆուկունտա կարատեն անում է ամեն ինչ, որպեսզի հանրապետության մարզիկները, նկատի ունեմ նրանք, ովքեր զբաղվում են Ֆուկունտակտով, լինեն ոչ միայն լավ սպորտսմեններ, այլ նաև լավ մարդ, դառնան իսկական արժանի զավակներ մեր երկրի։ Տեսնենք սկիզբը, այո, սկիզբը, ինչպես ասում են խոստումնալից է, արդեն ունենք մեկ աշխարհի չեմպիոն եւ հավանաբար կունենանք նաեւ երկրորդը, քանի որ ես չեմ կասկածում Արտակ Կարապետյանի հաղթանակին, նա վստահ է, որ պետք է հաղթի, վստահ է նաեւ մարզիչը Աշոտ Բաղդասարյանը, այն ամենայնիվ փորձում է ցուցումներ տալ եւ նոր ձև ասել Արտակ Կարապետյանին, ինչպես կարելի է միավոր վաստակել։ Նայեք իշ գեղեցիկ հրաշալի աշխատանք է կատարում։ Պետք է ասեմ, 9-րդ ռաունդն է եւ այսպես մարզիկները աշխատում են։ Նորից վնասված։ Այստեղ տրվում է 60 վայրկյան ժամանակ եւ մարզիկը պետք է կամ աշխատի, կամ հրաժարվի։ Այո, կամ հրաժարվի նման վնասվածների ժամանակ։ Բայց ինձ թվում է, մինչ 60 վայրկյանը բժիշկը ունի բոլոր լիազորությունները մարտը դադարել։ Այո, բժիշկը եթե ասեց մարտը չի կարողանա, արդեն մարտը կդադարեցնի եւ հաղթանակը կտրվի հակառակ մարզիկին։ Այո, նայեք իշ գեղեցիկ դիմավորող հարված կատարեց։ Նորից երկու այստեղ հարված ստացավ։ Հարված։ Այո։ Աջ ձեռքով արտակը հարված էս դիմավորելիս։ Իսկ նա արդեն ռաունդը այստեղ ավարտվելու է։ Սա երկրորդ նոկդաունն է։ Այո, երկրորդ նոկդաունն է։ Չէ, ոչ, սա երկրորդը չէր այս ռաունդում։ Երկրորդն էր, բայց մեկ նոկդաուն ուրիշ ռաունդում էր եղել։ Երկրորդ ռաունդը վերջացավ։ Եվ մնացել է մեկ ռաունդ։ Տեսնենք։ Ինչ նոր գեղեցիկ քննարկներ ցուցադրեն մարզիկները։ Ինձ թվում է, ոչ միայն օգնել են մարզիկները, այլ նաև մարզասերները, որ 10 ռաունդ շարունակ անհամբերությամբ լարված դիտում էին մենամարտը։ Նորից աշխատանք է կատարվում։ Եթե մենք համեմատելու լինենք երկրորդ մենամարտը այս առաջնության Արամ Մարգարյանի եւ Ռուսաստանի ներկայացուցիչի, 4-րդ ռաունդից 5-րդից մարզիկները հոգնել էին, արդեն չեն կարողանում աշխատել, ի տարբերություն նրանց, տեսնում եք, 10 ռաունդ են անցկացնում։ Ոչ, չի երևում, որ սա 10-րդ ռաունդը։ Այո, բացարձակ չի զգացում, որ մարզիկները հոգնել են եւ անցկացրել են 10 ռաունդ։ Եվ ոչ միայն անցկացրել են, նրանք բազմաթիվ հարվածներ են ստացել, ֆիզիկապես բավականին շատ էներգիա են օգտագործել, բայց տեսնում եք, գրոհում են, հարվածներ են կատարում ձեռքի, ոտքի։ Այն այդ ինչ գեղեցիկ հարվածը կոչվում է մայագերի ոտքով դեմքին կատարեց, կոչվում մայագերի ջոդան։ Գոհ համոզված եմ, որ պետք է արդեն ողջունել նայեք իշ գեղեցիկ գցում կատարեց, այո,
Նույնիսկ դարմասավ ենք Արտակ Կարապետյանը։ Եվ ավելացնեմ, որ Արտակ Կարապետյանը շատ գեղեցիկ կարողացավ վայրեր կանել, այո, եւ դա էլ է պրոֆեսիոնալիզմ։ Մարզիկներ կան, որ ընկնում են մեծ վնասվածքներ են ստանում։ Փորձում է, այն ամենանի փորձում է։ Ակտիվացել է, գիտեք, ուկրաինացի մարզիկը միավոր վաստակել։ Կարծում եմ այս ռաունդում նա առավելություն ունի, միավորներով գուցե նա հաղթի, բայց ընդհանուր միավորների տարբերության բավականին հետ է։ Արտակ Կարապետյանն այսօր գեղեցիկ եփալյուն մենամարտ անցկացրեց, եւ համոզված եմ, որ մարզասերները անպայման կծափահարեն նրա հաղթանակը։ Եվ պատմության մեջ կգրվի երկրորդ աշխարհի չեմպիոնը պրոֆեսիոնալ։ Այո, պետք է ողջունել մեր երկու մարզիկներին, երկու արտակներին, եւ Գյոլեցյանին, եւ Կարապետյանին։ Վերջացավ։ Այո, մարտը վերջացել է։ Մարզիկները շնորհավորում են միմյանց, եւ Արտակ Կարապետյանը դառնում է պրոֆեսիոնալ մենամարտերի աշխարհի չեմպիոն։ Շնորհավորենք մեր երիտասարդ տաղանդավոր մարզիկին այս հաղթանակի արդիվ։ Այժմ նրան կհանձնվի հաղթողի գոտին։ Արտակ Պետրոսյանը բարձրացնում է Արտակ Կարապետյանի ձեռքը։ Արտակ Կարապետյանը աշխարհի չեմպիոն։ Բրավո, բրավո Արտակ, բրավո Արտակ Կարապետյան և Գյոլեցյան։ Նախագահի անվտանգության վարչության պետի տեղակալ Միշա Թադևոսյանը Արտակ Կարապետյանին հանձնում է հաղթողի գոտին։ Շնորհավորենք, իհարկե ծաղիկներ, շնորհավորանքներ, դա վայելը իսկական հերոսին է։